Բարձրացես հորիզոնը շարունակում է աշխատանքը։ ԵԽԽՎ-ի լիագումար նստաշրջանում անվտանգության նոր մարտահրավերները Եվրոպայում Եվրոպայի խորհրդի դերը թեմայով քննարկման ընթացքում երեք ելույթ են ունեցել նաև Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամները։ Նրանք խոսել են համաշխարհային արենայում ծավալվող պատերազմական գործողությունների այդ համատեքստում եվրոպական արժեքները չանտեսելու անհրաժեշտության և հակամարտությունները ուժի միջոցով լուծելու անթույլատրելիության մասին։ Երկար տարիներ մենք կարծում էինք, որ վերջապես վայելում ենք խաղաղ ու հանգիստ ժամանակներ Եվրոպայում։ Մենք հավատում էինք, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ողբերգական փորձի շնորհիվ գոնե մեր սերունդն ապահովված կլինի ցանկացած զինված բախումներից և համաշխարհային աղետներից։ Այսօր բոլորն ահազանգում են, որ պատերազմը վերադարձել է Եվրոպա։ Ինչու էինք մենք անտարբեր և խուլ, իմանալով, դիտելով, հետևելով և կարդալով Կիպրոսում, Բալկաններում, Մոլդովայում, Վրաստանում, Տաջիկստանում, Կոսովոյում, Լեռնային Ղարաբաղում, Լիբիայում, Սիրիայում, Իրաքում, Թուրքիայում և այլուր ծավալվող զինված հակամարտությունների մասին։ Հարցը բարդ է, բայց պատասխանը միանգամայն պարզ է։ Այս ագրեսիաները, պատերազմները, զինված հակամարտությունները և քաղաքացիական պատերազմները ավելի քիչ տեսանելի էին, քանի որ մեզանից շատերը կարծում էին, որ դրանք տեղի են ունեցել մեզանից հեռու։ Միջազգային քաղաքականության ներկա վիճակը և վերջին զարգացումները մեզ ստիպում են հասկանալ, որ ոչ մի պետություն ապահովագրված չէ պատերազմից, նույնիսկ ամենահարուստն ու պաշտպանվածը։ Դա նշանակում է, որ մենք պետք է բավականին զգայուն լինենք ժողովրդավարությունից, մարդու հիմնարարիրավունքներից և օրենքի գերակայությունից թեկուզ մեկ շեղման նկատմամբ, որը խաթարում է խաղաղության և կայունության հիմնասյունները և պարարտող է բացում պատերազմի համար։ Շատ հաճախ, երբ անդրադառնում եմ Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, ականատես եմ լինում իմ որոշ գործընկերների լուր ու անտարբեր դեմքերին, խոստովանելով, որ հոգնել եմ այդ քննարկումներից, բայց մենք չենք բարձրաձայնում մեկ կոնֆլիկտի մասին։ Մենք անհանգստացած ենք մեր կազմակերպության հիմնական արժեքների խախտումներից, ինչպիսիք են օրենքի գերակայության հարգումը, մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարության խթանումը և մարդու արժանապատվության պահպանումը։ Հարգելի գործընկերներ, մի անհանգստացեք։ Ես այս ելույթում չեմ անդրադառնում Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Պարզապես իմացեք, որ մեր հիմնական սկզբունքների որոշակի խախտումների նկատմամբ կորությունը հանգեցնում է համաշխարհային աղետների։ Տիկնայք և պարոնայք, այս կիսագունդը ոչ միայն խոսելու, այլև լսելու տեղ է։ Խնդրում եմ, մի եղեք կույր, խնդրում եմ, մի լռեք, և խնդրում ենք, խուլ մի եղեք, երբ մենք խոսում ենք մեր կազմակերպության հիմնական արժեքների մասին։ Don't be deaf when we are speaking about our core values. In the past decades our organization has Անցած տասնամյակների ընթացքում մեր կազմակերպությունը ձգտել է հետամուտ լինել այնպիսի խնդիրների, ինչպիսիք են փոքրամասնությունների իրավունքները, գենդերային հավասարությունը, բազմազանությունը և ժողովրդավարական պետության համար այլ կարևոր խնդիրներ։ Բայց եւ մեզ չհաջողվեց հանրադառնալ ժողովրդավարական խաղաղության առավել հիմնարար հարցերին, այն է՝ կյանքի իրավունքի և ժողովուրդների ինքնորոշման իրավունքի պաշտպանությանը։ Ինձ թվում է, մենք սկսել ենք մարդկային ճակատագրերի վերաբերվել բավականին ընտրողաբար և շատ հաճախ աշխարհակահաղական համատեքստում։ Այս վեհաժողովում որոշ քննարկումներ ցույց են տալիս, մենք թույլ ենք տվել, որ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով որոշ եվրոպացների աշխատանքը ավելի կարևոր համարվի, քան մյուս եվրոպացներինը, որ որոշ եվրոպացի ժողովուրդների ինքնորոշման իրավունքը անվերապահ լինի, իսկ մյուսներինը միայն դեկլարատիվ։ Մեծ ջանքեր են գործադրվել անդամ երկրներում մահապատիժը վերացնելու համար, սակայն աչք են փակում այն հանգամանքի վրա, թե բարձր տեխնոլոգիաների արդյունաբերությունը ինչպես է նոր մահաբեր սպառազինություն ստեղծում եւ ազատ վաճառվում շուկայում։ Երբեւե չեմ լսել, որ որևէ հետաքննություն կամ փաստահավաք առաքելություններ բացահայտեն, թե ինչպես են որոշ անդամ պետություններ օգտագործում արգելված զինատեսակները, ինչպիսիք են օրինակ սպիտակ ֆոսֆորային ռումբերը։ Անդամ որոշ երկրներ ցույց են տվել, որ ուժի եւ փողի կիրառմամբ կարելի է լուծել որոշ հարցեր, հանդեսելով հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Պարոն նախագահ, մեր կազմակերպության համար տարօրինակ հավանդույթ է դարձել որոշ հիմնարար իրավունքների և ազատությունների խախտումների քննարկումից խուսափելը, բացատրելով, որ Եվրոպայի խորհրդը չի զբաղվում անվտանգության հարցերով։ Սա շատ անընդունելի դիրքորոշում է, որը ըստ էության խրախուսում է նոր խախտումներ, որտեղ և ինչպես է որոշվում, որ ժողովուրդների ինքնորոշման իրավունքը դուրս է Եվրոպայի խորհրդի շահերից, որ մեր կազմակերպության որևէ անդամի կողմից հազարավոր անմեղ մարդկանց սպանող ցանկացած ռազմական
ռուսական ագրեսիա մեր մանդատի սահմաններում չէ։ Ես փորձում եմ, բայց չեմ կարողանում հասկանալ, թե Եվրախորհրդարանը ինչպես կարող է խոսել արժեքների եւ մարդու իրավունքների լեզվով, ընդունելով համապատասխան լեզուն եւ բանաձևեր։ Ընդունելով համապատասխան լեզուն եւ բանաձևեր, օրինակ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ, ինչդեռ Եվրոպայի խորհուրդը եւ նրա մարմինները ներառյալ այս վեհաժողովը թաքնվում են քաղաքական կոռեկտության հետևում եւ չեն կարողանում իրերը իրենց անուններով կոչել։ Պարոն նախագահ, այս բոլոր խնդիրները բարձրաձայնում են միայն մեկ նպատակով՝ նպաստելու մեր կազմակերպության զարգացմանը եւ այն ավելի հարմարեցնելու մեր փոթորկված աշխարհին։ Կարծում եմ, հարգանքի, վստահության եւ երկխոսության միջավայրի վերահաստատմամբ է, որ կարող ենք մեր կազմակերպությունը դարձնել միջազգային համագործակցության եւ ազատ աշխարհի արժեքների պաշտպանության համապատասխան ֆորում։ Մինսկում տեղի ունեցել Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստը, որի ընթացքում քննարկվել են ներքին շուկայի ամրապնդմանը, տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացմանը, մաքսային սակագների կարգավորումների վերաբերող հարցեր։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդին հանձնարարվել է ԵԱՏՄ անդամ երկրների կառավարությունների հետ միասին ապահովել ցորենի, գարու, եգիպտացորենի, հարևածաղկի, սերմերի, շաքարավազի և այլ ապրանքների վերաբերյալ հաշվեկշիռների պատրաստումը։ Նիստին ելույթով հանդես է եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը ելույթը սկսել է բելարուսական կողմին ուղված շնորհակալական խոսքերով նիստի կազմակերպման ջերմընդունելության և ավանդական հյուրընկալության համար։ Այնուհետև ողջունել է Եվրասիական տնտեսական միության անդամ և դիտորդ երկրների ներկայացուցիչներին։ Ըստ վարչապետի, Եվրասիական տնտեսական միությունը աստիճանաբար ավարտում է կայացման փուլը և անցնում է իր ինտեգրացիոն ներուժի բացահայտման փուլ՝ իշա ընդհանուր տնտեսական տարածքի ստեղծման, ընդհան պետությունների կայուն տնտեսական աճի մրցունակության ամրապնդման և միջազգային ասպարեզում իր տնտեսական շահերի արդյունավետ առաջմղման։ Իսկ հաշվի առնելով նոր իրողությունները, ավելանում է գործողությունների սերտ համակարգումը մեծացնելու անհրաժեշտությունը, որպես համաշխարհային տնտեսության ժամանակակից պայմաններին հարմարվելու հիմք։ Ժամանակակից տնտեսական մարտահրավերների համատեքստում կարևորագույն խնդիրներից մեկը մնում է մեր երկրների բարենային անվտանգության ապահովումը։ Ներկայումս օբյեկտիվ պատճառներով գյուղատնտեսական ընդհանուր շուկայում որոշակի տեսակների գյուղատնտեսական ապրանքների մատակարարման սահմանափակումներ են առաջանում, ինչը կարող է բացասաբար ազդել մեր երկրներում գյուղատնտեսության կայուն գործունեության և ընդհանրապես միության բարենային ապահովության վրա։ Այս առումով կարծում եմ, որ միության անդամ երկրները պետք է առաջին հերթին կոլեկտիվ հիմունքներով հակազդեն ռիսկերին, օգտագործելով համախմբված և փոխընդունելի լուծումներ մշակելու ներուժը, նվազագույնի հասցնելով բարենային ապրանքների պակասուրդի հավանականությունը։ Նիկոլ Փաշինյանը անդրադառնում է նաև միության համար հարդիական այլ ուղղությունների։ Ըստ նրա, ավանդական համագործակցությունը թույլ է տալիս ստեղծել նոր գործընկերային հարաբերություններ՝ միավորման տնտեսական ներուժը իրացնելու նպատակով։ Այդ համատեքստում միության միասնական շուկայի գործունեության նպատակով վարչապետը կարևոր է համարում փոխադարձ առևտրի խոչընդոտների վերացումը, արտահանման և ներմուծման նոր լոգիստիկ շղթաների ձևավորումը, ներմուծման փոխարինման զարգացումը և բիզնեսի գործունեության պայմանների հետագա բարելավումը։ Վերջին տարիների փորձը ցույց է տալիս, որ բիզնեսի առջև ծառասած խոչընդոտների զգալի մասը ծագում է գործունեության միասնական, կոորդինացված, համաձայնեցված կանոնների բացակայության պատճառով։ Միայն կառուցողական երկխոսության, բաց լինելու և թափանցիկության պատրաստակամությունը կարող է օգնել այս հարցում դրական դինամիկայի պահպանմանը։ Կարևոր եմ համարում նաև ալկոհոլային խմիչքների շուկայի հարցի կարգավորումը։ Միասնական նպատակների և սկզբունքների ընդհանուր կարգավորող միջոց առումների հաստատումը կարող է նպաստել ընդհանուր շուկայի ստեղծմանը առանց փոխադարձ առևտրում խտրական սահմանափակումների և բացառումների։ Հայաստանի համար սա առաջնահերթ ուղղություն է և ունի արտահանման լայն հնարավորություններ։ Վարչապետի խոսքի հաջորդ հատվածը վերաբերում է համաշխարհային տնտեսությունում թվային տեխնոլոգիաների տիրապետմանը, առանց որի դժվար է մրցակցել միջազգային ասպարեզում։ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ միության թվային օրակարգի ձևավորումից հետո մեկնարկել են մի շարք լայնացավալ նախագծեր, որոնց շնորհիվ անդամ երկրների միջև տնտեսական հարաբերությունները դարձել են ավելի պարզ ու թափանցիկ, դրանց արդյունավետությունը գնահատելու տեսանկյունից։ Կարևոր
եմ համարում նավիգացիոն կնիքների միջոցով բեռնափոխադրումներին հետևելու համակարգի ձևավորումը, էլեկտրոնային թվային ստորագրությունների փոխադարձ ճանաչումը, ինչպես նաև քննարկումը անդրսահմանային էլեկտրոնային առևտրի, որի աճը մեզ համար նորմալ տարավերներ է ստեղծում և պահանջում է արտադրանքի անվտանգության, սպառողների իրավունքների պաշտպանության, ինչպես նաև հարկերի և մաքսային մուտքերի ամբողջականության ապահովման հետ կապված խնդիրների արդյունավետ լուծում։ Հաշվի առնելով ԵԱՏՄ անդամ երկրների հետ ընդհանուր սահմանների բացակայությունը, գործընթացների թվայնացումը կխնայի Հայաստանի ժամանակն ու նյութական ռեսուրսները։ Թվային լուծումներ պահանջող ևս մեկ ոլորտ է լոգիստիկան, շարունակում է վարչապետը, և այդ համատեքստում ընդգծում անդամ պետությունների տրանսպորտային ենթակառուցվածքների, բազմամոդուլ լոգիստիկ կենտրոնների և եվրասիական տրանսպորտային միջանցքների ստեղծման և զարգացման վերաբերյալ համակարգման և փոխգործակցության համաձայնեցված առաջարկների մշակման կարևորությունը։ Հայկական կողմը մեծապես կարևորում է Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ երկխոսության և համագործակցության զարգացումը մեկ գոտի մեկ ճանապարհ ռազմավարական նախաձեռնության իրականացման գործում։ Խոսքի վերջում Նիկոլ Փաշինյանը ընդգծում է, որ չնայած օբյեկտիվ դժվարություններին, որոնք առաջանում են փոխզիջումների հասնելու ճանապարհին, անդամ պետությունները շարունակում են շարժվել դեպի արդյունավետ միավորման կառուցումը, որը հաջողությամբ կգործի այսօրվա բարդ իրողություններում։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Պետերբուրգյան միջազգային տնտեսական 25-րդ համաժողովի շրջանակներում հանդիպել են Անդրկովկասում տրանսպորտային կապերի ապաշրջափակման Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի փոխվարչապետերի եռակողմ աշխատանքային խմբի համանախագահները, այս մասին հայտնել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Հանդիպման մասին այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հունիսի 23-ին երկօրյայից կմեկնի Ղազախստանի Հանրապետություն։ Փոխվարչապետը Նուրսուլթանում մասնակցելու է Եվրասիական զարգացման բանկի խորհրդի նիստին։ Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպան Արսեն Ավաքյանը և առևտրային կցորդ Վարդան Կոսանյանը հանդիպումներ են ունեցել Չաբահար նավահանգստի և Չաբահար ազատ տնտեսական գոտու ղեկավարության հետ, ծանոթացել ներդրումային և լոգիստիկ հնարավորություններին։ Այս մասին հայտնում են Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածքին փոխադրումների և լոգիստիկ ծառայությունների ոլորտում ներդրումներ կատարելու հնարավորություններին, ինչպես նաև նավահանգստի միջոցով Հնդկաստան-Իրան-Հայաստան առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման առնչվող հարցեր։ Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպանը հայտարարել է, որ Հայաստանը ձգտում է ներդրումներ կատարել իրանական Չաբահար նավահանգստում տարածքի փոխադրումների և լոգիստիկ ծառայությունների ոլորտում։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանի ապրանքները Հնդկաստանից հասնեն Չաբահար, իսկ Չաբահարից Հայաստան, նշել է դեսպանը։ Իրանական կողմը ևս շահագրգիռ է, քանի որ այն հնարավորություն է տալիս Հնդկական օվկիանոսը Հայաստանի միջոցով կապել Սև ծովին, ստեղծելով Բեռների Արագ և Էժան տեղափոխման տարածքի նոր ճանապարհ։ Ուկրաինայում շարունակվում են ռազմական գործողությունները, Ուկրաինայի զինված ուժերը հարված են հասցրել Զմեյնի կղզուն։ Երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Լուգանսկի և Դոնեցկի ուղություններում ծանր մարտեր են ընթանում։ Ռուսական զինուժը գրավել է Լուգանսկի և Լիսիչանսկի ուղությամբ երկու բնակավայր։ Մարտերը ընթանում են առավելապես Սևերոդոնեցկի ուղությամբ, բայց դեռ անցյալ շաբաթվա վերջին ուկրաինական կողմը հայտնել էր, որ ռուսական կողմը առանձնապես շատ առաջ չի գնացել Սևերոդոնեցկի և Լիսիչանսկի ուղությամբ։ Միաժամանակ հայտնի է դարձել, որ ռուսական զինուժը կարողացել է մի քանի բնակավայրեր գրավել։ Ըստ փորձագետների ուկրաինական բանակի համար այս իրավիճակը վտանգավոր է նրանով, որ հաջողության դեպքում ռուսական բանակը կարող է Լիսիչանսկին մոտենալ թիկունքից։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը մտադիր է ժամանակավորապես վերացնել վառելիքի դաշնային հարկը, ինչը պայմանավորված է երկրում բենզինի գնի ռեկորդային աճով։ Ըստ ամերիկյան լրատվամիջոցների, ամերիկացի առաջնորդն ու իր խորհրդականները այս հարցը քննարկում են արդեն մի քանի ամիս։ Հունիսի 22-ին Միացյալ Նահանգների նախագահը ելույթ է ունենալու երկրում բենզինի թանկացման հետ կապված իրավիճակի վերաբերյալ։ Վառելիքի յուրաքանչյուր 1 գալոնի դիմաց 18.4 ցենտ չգանձելու որոշումը պետք է ստանա կոնգրեսի հաստատումը, ուստի Բայդենի այս քայլը ըստ պարբերական հիմնականում խորհրդանշական է թվում։ Կոնգրեսի հանրապետականներն ու դեմոկրատները թերահավատորեն են մոտենում վարելիքի համար սահմանված հարկի վերացմանը, քանի որ կասկածում են, որ նման միջոցի ձեռնարկումը կօգնի կայունացնել գազալցակայաններում բարձր գների հետ կապված իրավիճակը։ Թուրքիայի հարավային Մարմարիս նահանգում անտառային խոշոր հրդեհ է բռնկվել, կրակը մարելու համար գործի է դրվել երկու ուղաթիր, սակայն ուժեղ քամու պատճառով կրակը շարունակում է տարածվել, հայտնել են Մուղլուս նահանգի անտառատնտեսության վարչությունից։ Առաջին փուլում հրդեհի դեմ պայքարին միացել են հրշեշ բրիգադներ, ինչպես ցամաքից, այնպես էլ օդից։
Զոհված հաշմանդամ դարձած ինձ առայողների եւ աշխարհազորայինների ծնողազուրկ ու սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների 7-ից 13 տարեկան դպրոցահասակ երեխաների ամառային հանգստի կազմակերպումն ապահովելու նպատակով վարչապետ Նիկոլ Փաշինյանը միջգերատեսչական հանձնաժողով ստեղծելու մասին որոշում է ստորագրել։ Որոշմամբ հանձնարարականներ են տրվել նաեւ տարբեր գերատեսչությունների գործընթացը ըստ պատճաճի կազմակերպելու համար։ Հորիզոնում այժմին այսքաններ, մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է, կհանդիպենք առաջին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։